Ի դեպ, այսօր նաև Սասուն Միքայելյանն է շատ տարօրինակ հայտարարություն արել, ասելով, որ եթե ողջ լիներ Վազգեն Սարգսյանը, Արցախը, այո, Արցախը մերը կլիներ։ Յա, այդ Նիկոլի դեմ հայտարարություն ես անում, բա շեֆդ ասում է Արցախը հանձնված էր 1991 թվականին։ Ին հասկանում եք, նենց որ Սասուն, այդ կրուտիտներդ, որ հիմա փորձում ես իբր քեզ տարանջատել, այս ռեժիմից Արցախը հանձնել ես դու նաև, երբ որ հայտարարեցիր, որ ձեր այդ դագաղների հեղափոխությունը ավելի մեծ արժեք է, քան արցախյան պատերազմը, նենց որ մենակ Նիկոլի ջեբը չգցես, Արցախ հանձնողներից մեկը դու ես եւ գալու է օրը դու որպես Արցախ հանձնողներից մեկը հայկական Նյուրենբերգում ես եմ բերելու քո համար հատուկ կրեսլո, որ հայկական Նյուրենբերգում դու որպես Արցախ հանձնող այդտեղ նստես եւ դատվես։